Հովհաննիսյան Սիմոնը մեր վաշտից տենց ամուր, շատ ուժեղ ձիգ տղա էր ու գիտեմ, որ փորձում է RPK-ով, ՊԿ-ով, չէ, RPK-ով չէ, ՊԿ-ով փորձում է թշնամական ԱԹՍ խոցի միայնակ, ու այդ ընթացքում ազերիների այդ ԱԹՍ-ն որսում է այն պահը, որ մեր մի զինվորը փորձում է իրանց մի ԱԹՍ-ն ոչնչացնի, ու այդ պահին, պատկերացնում եք, մի զինվորի համար մի հատ ԱԹՍ ենք, ասում այդ բազմամիլիարդանոց այդ անօդաչու թռչող սարքը իրանք օգտագործում են մեր մի զինվորի համար։ Ու դրանից հետո իհարկե մեր տղաներն էլի կռվել են, պայքարել են մեր ընկերները բոլորը, բայց ինձ թվում է դա արդեն շատ բանի մասին է խոսում։ Ինչքան հերոսական, շատ հերոսական քայլ է։ Այո, ինչքան ռեսուրս ու ֆինանս են իրանք ծախսել ու ինչ մարտական ոգի ունեցել մեր տղաները, որ իրանք իրանցով իրանց ձեռքի տակ ունեցած այդ զենք զինամթերքով փորձել են վերացնել անօդաչու թռչող սարքերին։